Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը դեռ կոնկրետ չէր որոշել, թե ինչքան կթանկանա էլեկտրաէներգիան, իսկ տնտեսագետներն ու ՀԵՑ-ի պաշտոնյաները վիճում էին առաջարկված գնի արդարացի լինելու մասին։ Էլ ցանցը շաբաթվա սկզբին արդեն անցավ սպառնալիքների լեզվի, թե իր նշած գնով չբարձրացվելու դեպքում չի երաշխավորում հոսանքի մատուցման որակը։ Եթե մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք և մեր պատրաստի արտադրանքները պետք է իրացվեն հատկապես այդ 170 միլիոնանոց շուկայում, ապա ունենալով նման սակագին, մեր ապրանքները ի սկզբանե արդեն դատապարտված կլինեն այնտեղ ոչ մրցունակ լինելու։ Խորհրդարանում քննարկման դրված դիզվառելիքի, բենզինի, սեղմված գազի և ծխախոտի ակցիզային հարկի բարձրացման օրինագիծը յուղ լցրեց դժգոհ հանրության վերքին։ Փողոց դուրս եկած մարդիկ պահանջեցին վերջ դնել համատարած թալանին, առաջին հերթին սկսելով ՀԵՑ-ը կառավարողներից։ Եթե էլ ցանցը ամփույթ են կառավարել և պարտքեր կուտակել, ապա դրա համար սպառողը չպետք է վճարի։ Փորձագետների և քաղաքական գործիչների համոզմունքն ու պահանջն էր, բայց հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը մնաց անդրդվելի, որոշելով, որ լավ է անում, ՀԵՑ-ի նշած 17 դրամի փոխարեն հոսանքը թանկացնելով մոտ 7 դրամով։ Շնորհակալություն բոլորի իմ մասնակցության համար, հաջողություն եմ։ Քանի դեռ թանկացման որոշումը ուժի մեջ չի մտել, հանրությունը կպայքարի։ Հունիսի 19-ի երեկոյան Ազատության հրապարակում հավաքված մի քանի 100 ցուցարարները պահանջեցին չեղյալ համարել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշումը։ Տարբեր մարզերում կազմակերպվեցին համաժամանակյա միտինգներ, բողոքի ակցիաները դարձնելով համապետական։ Մայնչու փող ունի հեծը, որովհետև ըստ լուրերի Բիբինը ստանում է 60,000 դոլար աշխատավար։ Եթե մեկ լռեցինք, երկու լռեցինք, արդեն ինչ ուզում են, կանեն։ Մարդիկ չունեն հավանաբազորյա հաց վաստակելու միջոց, իսկ նրանք լկտի աբար, այո լկտի աբար, ցանկացում են էլեկտրաէներգիան, որի իր հետևանքներն է ունենալու։ Ազատության հրապարակում հանրահավաքի ժամանակ անակնկալ որոշվեց նստացույց անելու այդ կերպ պահանջ ներկայացնել իշխանությանը, չնայած ոստիկանությունը սկզբում փորձեց կանխել նստացույցը, բայց կողմերը համաձայնության եկան բանակցության ճանապարով։ Ժամանակ տրված է իշխանություններին մինչև 2:07 ժամը 7-ը, եթե մենք չեղարկման որոշումը գրավոր տեսքով մեզ չհանձնեցին կամ հեռուստատեսությամբ չհայտարարեցին, մենք ուղությունները ստեկում ենք ժամը 7-ին դեպի Բաղրամյան 26։ Գիշերը անցել է մաքսիմում մեր ուզածի նման։ Ոչ մի սադրանք տեղի չի ունեցել, ոչ մի ոստիկան չի խոչընդոտել մեզ, ոչ մի քաղաքացիական հագուստով մարդիկ չեն մոտեցել, սադրանք չեն արել, ամեն ինչ անցել է շատ նորմալ։ Եթե հանրային ընդվզումը արդյունք չունենա, էլեկտրաէներգիան կթանկանա 6.93 դրամով 1 կիլովատ ժամի դիմաց, դառնալով 48.78 դրամ։ Ակտիվիստները շրջում են փողոցներում ու մարդկանց կոչանում հասարակական ճնշման միջոցով կանխել էլեկտրաէներգիայի և դոմինոյի էֆեկտով դրան հաջորդող մյուս բոլոր թանկացումները։ Նաիրի Հոխիկյան, Մհեր Կիրակոսյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։